այն ռադիոյի ուղիղ եթերում վերնատունն եմ ես Նազելի Ուհանյանն եմ։ Այսօր անդրադառնալու ենք Կոմիտասի Թանգարան ինստիտուտի հազարումի երկ հայկական ժողովրդական երկերի մատենաշարի հերթական հատորին ու առհասարակ Կոմիտաս Թանգարան ինստիտուտի հետազոտական ու հրատարակչական գործունեությանը, իսկ իմ զրուցակիցը Թանգարան ինստիտուտի գիտական բաժնի աշխատակից Երաշտագետ Լիլիթ Հարությունյանն է։ Շնորհակալություն Լիլիթ, մեծ յուրընկալելու համար։ Շնորհակալ եմ։ Ցավոք ոวัցի կազմողներից աստղի կմարտիրոսյան այսօր պիտի մեզ ձեզ հետ ձեզ այդ ավելի շուտ էստեղ լիներ, փաստորեն հարցելի պատճառներով չկողացավ։ Ներկա լինել մենք այսօր խոսելու ենք այս գրքի մասին, ինչ որ էստեղ ցուցադրված է, երևի արդեն մեզ դիտողները հասրեցին ինչ որ բան նկատել, եթե ոչ մենք խոսելու ենք աշխատանքանքան երկրի մասին, սա 6-րդ արդեն հաթորն է չէ զեր արած աշխատանքների, բայց ինչ գրքին անդրադառնալը, նախ ուզում եմ շնորհավորել ձեզ ու նաև ում նաև ուզում եմ հենց զրույցս սկսենք այդ կարևոր իրադարձությունից, որ Կոմիտաս Վարդապետի ցեղագործությունները գրանցվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխարհի հիշողության միջազգային ռեգիստրում եւ կուզեի նաեւ ձեր ողջունումն էլ լսել այդ առիթով։ Շնորհակալություն։ Մենք շատ ուրախ ենք, շատ ողջKBrված ենք այդ արիթով։ Պիտի ասեմ, որ սա մեծ աշխատանքի արդյունք է, գրեթե 5, 5-ից 7 տարվա աշխատանքի արդյունք է։ Այդ այսքան բաները այսպես միանգամից չեն լինում։ Մասնավորապես մենք շատ կարևորում ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ն, ՅՈՒՆԵՍԿՕ-ի գնահատականները, էլ գիտեք, որ օ, ով ինչ երևույթ գտնում է փորձում է դա գրանցել, շատ արագ եւ նաեւ հայտնի է, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն միշտի որ շատ լոյալ է գտնվում հայկական մի շահակության երևույթների նկատմամբ, շատ հաճախ երբեմն որոշակի կողմնակալ վերաբերմունքի ենք հանդիպում, բայց այս դեպքում, Կոմիտասի ժառանգության դեպքում շնորհիվ ոսման մարապան պայման նշել մեր գիտական բաժնի ղեկավար Տաթևիկ Շահկուլյանի ինչպես նաև արտաքին գործերի նախարարության եւ քաղցության գերության մշակույթի եւ սպորտի նախարարության իհարկե աջակցությամբ կարողացանք այս գործը վերջապես հասցնել իր ավարտին և ֆաստորեն մեք շապ պատարած նշեցինք Թังգարան ինստիտուտի հիմնադրման 9-ամյակը, այս տարի նշում ենք Կոմիտաս վարթապետի ծննդյան 155-ամյակը եւ նաեւ այդ հրաշալի իրադարձությամբ նաեւ եւս մեկ անգամ նշանավորվեց այս կարևոր տարեթվերը։ Շոտը եկեք անդրադառնանք մaternashar-ին, ինչ է իրենց ներկայացնում մaternashar-ը, որն է իր նպատակը եղել հենց ի սկզբանե, այսինքն էս կազմելու, հիմնելու եւ այլն էս որտեվ իսկապես շատ կարեւոր է, քանի որ տեսեք, մենք անընդհատ խոսում ենք, չէ՞, ժողովրդական երգեր, կոմիտասի անունը շատ ենք սիրում, էսպես ամեն առիթով հիշատակել, ասել, որ մեր հայրենիքի հիմնադիրն է, բայց ասենք կոնկրետ փաստացի մեր ձերքի տակ, որը որ, որ, որ ա, ասենք կոնկրետ մեր կյանքի մաս կազմի, գրքեր չկա մեր շատ սիրելի աշխատանքներից մեկն է այս մատենաշարը։ Հենց Թանգարին ինստիտուտի հիմնադրման օրից կարելի է ասել հիմնադրվել է 2015 թվականին։ Մենք բացի մեր գիտական գործունեությունից, մենք ասելով գիտական բաժինը, նաև ունեցան գիտածուցադրական բաժին, մենք լծվեցինք քրթական ծրագրերի իրագործման, հետակրքի եւ շնորհակալ աշխատանքին ինչու եմ այդպես ասում որովհետեւ մի բան է նստել ուսումնասիրել, հոդվածներ գրել, այսինքն զբաղվել այս գիտությամբ, մի բան է արդեն այդ ուսումնասիրությունները եւ նաեւ կոմիտասի եւ նրա հաջորդների ժառանգությունը տարածելը լայն հասարակությանը որովհետեւ գիտական միջավայրը ինքն իրենից դեղյակ է եւ մենք այդ աշխատանքը փորձում ենք հաջողությամ կատարել մայց լայն հասարակությունը միշտ կարոտ է տեղեկացเวลուն դեղ, եւ հուսալի աղբյուրներից տեղեկացเวลուն մենք այնպեսի դարում ենք ապրում որտեղ տեղեկությունը ոչ մի խնդիր չկա տեղեկություն գտնելու ողակի դրա որակն է հարցականի տակ mm -hmm. եւ մենք քրթական ծրագրերի ժամանակ միշտ պատրաստում ենք այսպես փոքրիկ տետրագներ թղթի վրա պատրաստում ենք երաշտական նյութեր որ մեր աիցելուները երկերը սովորեին ծանոթանային ժողովրդական երկերին եւ իրենց հետ տուն տանեին Հետո հասկացանք, որ պետք է ունենանք, այսպես ասած, ձեռնարկ ժողովածու մեր կրթական ծրագրերները իրականացնելու եւ հետագա այլ կրթական նպատակներով։ Եվ հենց հազարումի երկը մեր կրթական ծրագրի անուններ այդպես էր կոչվում։ Գրեթե ամեն շփաթ անցկացնում էինք առաջ, հիմա եւս ազացնում այդ հանգարանում, դա իրանից ներկայանում է որևէ ժանրի ընդրուցուն, տանոթություն ժանրին, այսինքն փոքրիկ դասախոսության նման մի բան, բայց շատ པարս հասկանալի, որովհետեւ յուրաքանչյուր տարիքի մարտ կար փոքրիկ երեխաներից մինչև տարեց մարդիկ, նույնիսկ օտարերկրացիներ, նոտայի իմացությունը ինքը կարևոր չէր, բայց մենք նոտան տրամադրում ենք նրանց համար, ով որ կուզեն արի եւ այսպես որոշակի ժանրին ծանոթանում են, երկենք սովորում, երբեմն 2-3 երկ երկ, երկենք կարողանում սովորել, երբեմն 1 կահված երկի բարդությունից։ Փաստորեն նպատակը հիմնական ժողովրդական երգը ճանաչելի դարձնելն է։ Այո անպատակ ճանչելի դարձնելն է եւ այսպես շոշափելի տեսքով իրեն հրատարակել է եւ տարածել է որովհետեւ երկը ճանաչվում է միանած ժողովրդական երկը ճանաչվում է կատարումների շնորհիվ այսինքն առաջին գորտիկը այդ երկը երկ երկելն է այդ երկը մեկի համար երկել, որ ինքն էլ սովորի ուրիշի համար երկի եւ այդպես տարածվում։ Лав, հետաքրքիր է թե ինչպես են ընդրվել այդ երկերը, քանի որ այդպես ժողովրդական եւ ոչ ժողովրդական այդպես սահման կա, չէ՞, մենք այսօր էլ շատ երկեր կան այդպես այս խաղական فولклоր կոչվածը, ինչ որտեղ ռաբիզը ասում են ժողովրդական։ Բայց շատ կարևոր է որ պիսի հենց այդ ձևակերպումը լինի Կոմիտաս Թանգարան ինստիտուտում եւ կո, կո, Կոմիտասով գա հասնի մեզ։ Իհարկե։ Դե նախ մեր մասնագիտության ճյուղերից մեկը հենց فولկլորագիտությունն է, այսինքն ժողովրդական երաժշտության ուսումնասիրությունը եւ մենք ուսանողական դասերից արդեն սովորում ենք տարբեր ժողովրդական երգը, քաղաքային فولկլորը, որը նույնպես շատ կենսունակ ժանր է, աշխողական երաժշտությունը կոմպոզիտորական երաժշտությունը եւ այլ երևույթներ այդ թվում նաեւ ժամանակագիտ տարբեր միտումներ զարգացման ասինքան ժողովրդական երաժշտությունը այն է ինչ որ ստեղծվում է ժողովրդի կողմից որը որ, -որ ունի հստակ հեղինակ ոչ երաժշտության ոչ տեքստի որ ունի, ունի որոշակի գործառույթ դա շատ կարեւոր է որովհետեւ այտեն շատ հեշտ է տարբերել ժողովրդական երգը մարդիկ երգել են ոչ թե որ իրենք համերգ տան իրենց ծափտան այլ որ որտեւսի օկնեն իրենց գործել ապրել, աշխատել, անել այն, ինչ են որ իրենք առօրյայում անում են։ Այսինքն ժողովրդական երկը կենցաղի մի մաս է, կազմել։ mm -hmm. Դա շատ հստակ տարբերում է ժողովրդական իներատչությունը, օրինակ, աշուգական իներատչությունից։ Ոճի որտեղ կարող ենք հանկարծ ականջով նմանացնենք, բայց mm -hmm. բնույթը միանգամից կթելադրի, թե մի կտելադրի, mm -hmm. մենք ինչին ենք ականատես, ինչ ենք լսում։ Եվ ըստ այդ նույն սկզբունքի, որով անում ենք մեկտական ծրագրերը, ասացինք այդպես էլ անենք երկերը։ Անոն արդեն པարզ էր, պետք է լիներ հազարումի երկ, մանավանդ որ դա այսպեսպես կարծես թե հարգանքի טורקի կոմիտաս վարդապետի հրատարակած հազարումի խաղ ժողովածուին ինքը ժամանակին հրատարակել էր հազարումի խաղի երկու հիսնյակը։ Պատկերացրեք, ինքը նստել հազարավոր ժողովական երկերից ընտրել էր երկու հիսնյակ, որոնք համարել էր Այս Արավել... դա տպագրված կա։ Դա տպագրված կա 1904-1905 թվականներին փոքրիկ այսպես բրոշուրներ։ Չէ, մեր են, օրերում արդեն դպագ, կա տպագիրտ արդեն։ Դա տպագրելու բազմաթիվ փորձեր են կատարվել եւ նոթաներով տպագրված կա, այսինքն կարելի է գտնել։ Ինչ ենք անում։ Վերցնում ենք մի ժանր, առաջին մեր հատորը եղավ քնարական երկեր։ Հիմա մեծ ոք չի, բայց ինքը կապույտ գույնի էր քնարական երկեր վերցրեցինք եւ որոշեցինք մի թիվ ընտրել, 50 թիվը էլի։ Ալի կոմիտասի հետ։ Մեր հisniakների դրան բանականեր, մենք շատ ունենք ժողովրդական երկի, շատ ունենք պահպանված երկի եւ ընդրացուն անելու տեղ ունենք։ Ընդրուսը կատարվել է ըստ կազմողի հայցողության, յուրաքանչյուր գիրք ունի իր կազմողը, եւ նաեւ իհարկե ամողջ բաժնով մենք աշխատում ենք միասին իրականացնել մեր բոլոր նախագծերը եւ ընդրում ենք 50 երկ տարբեր երկհասացներից, այսինքն մենք որ ասում ենք 50 մենք նկատի ունենք, որ այստեղ կան եւ կոմիտաս վարթապետի գրառած երկեր եւ իր աշակերտների եւ ժամանակակից փորագրատների, որոնք հիմա եւս աշխատում են եւ նույնիսկ կոմիտասից առաջ իր ը դաշտուներն էլ են զբաղվել։ Եվ դրանք հիմնականում հայտնի երկեր են, թե կան այն այնտեղ ոչ երկեր, որոնք անհայտ են, նոր են ծահայտվում, այս գրքի շնորհիվ։ Նոր ծահայտումն է, այսպես հայտնագործություններ չենք անում, որովհետեւ գրքի ընտրությունը հիմնված է արդեն հրատարակված աղբյուրների վրա։ Այո։ Եվ հայտնիությունն էլ հարաբերական է, ինչ-որ քաղաքական ինչ-որ մի մարդ կարող է իմանալ այս երկը, կարող է չիմանալ։ Բայց կարող եմ ասել, որ այսպես շատ հանրահայտ երգերել կան, ոչ շատ մեծ, բայց կան, որ չեն կարող շրջանցել, ասենք, քննարական երգերի մեջ երգեր կան, որ չեն կարող դա չդնել, բայց նաև կան երգեր, որոնք շատ բարձր գերաուսական արժեք են ունեցածն ու եւ մենք չենք կարող դրան շնդ դրկել, ڇুন այս որ դրանք այդպես հայտնի չեն։ Երգերը նաև դրել են նոտաները, տեքստը եւ նաեւ հարստացել են տարադարձությամբ, ինչի ես շատ եմ կարեւորում, գուզեի անպայման ասել, դա Ա, գիտական տարածացման համակարգը միջազգային օրենքումված կոչվում է Վիբշման MEB Venist 3 հայագետ բան, բանասերներն ովքեր որ ստեղծել են այդ համակարգը նրանց համար ովքեր որ ուզում են կարդալ եւ երկել հայերեն, բայց հայերեն չեն կարդում հետեւաբար այդ համակարգով իրենք կարող են լատինա-լատինական տառերն հիմնականում խորշակի սիմվոլներով համանված կարող են կարդալ հայերեն, երկել հայերեն Բացի դրանից մենք նաև կցել ենք երկրերի թարգմանությունը։ Դա էլ էր մեր սիրելի ասպեկտներից այդ աշխատանքի, որովհետև բավականին դժվար եւ տեղտեղ անշարական մասանելի կլինի մեր օտարերկրյա այսպես այցելուներին, tourist-երին։ Իհարկե, ինչպես իրենց, այնպիսիլ այն մարքանց որոնք ամբողջ կյանքը ապրել են Հայաստանում, բայց bárbar չգիտեն։ Դա լրիվ նորմալ բան է։ Ամեն mm. երկրի մի պատմական տարածաշրջան է ներկայացնում։ Այդ տարածաշրջանի լեզուն, դարձվածքները, երբեմն են, մեն, մենք ենք երկար ուսումնասիրություններ անում, որպեսի հասկանանք այսինչ երկրի, այսինչ տողում ի՞նչ նկատի ունեն այն։ Եվ դա ուսումնասիրելիս մենք նաև թարգմանում ենք, որպեսի մեր ընթերցողը Հասկանա ինչի մասին է ինքը երքում, դա շատ է օգնում երկը կատարելիս։ Եվ այդտեղ դուք ունեք քնարականից բացի հարսանեկան երկերի առանձին հավաքածու, հա, եւ էլի ևելի... երկրորդ հատորը մենք արեցինք բարերկեր, այս մեկը բարերկերներ, դա էլ շատ է տարկի ժանրը եւ շատ Tension-ակ, ինչեւ հիմա շատ ակտիվ ապրող։ Երրորդ-չորրորդ հատորը եղան հարսանեկան երկեր, դա շատ մեծ շերտ է high folklore-ի չեն կարող մի հատորով սահմանափակվել և 5-ը 6-ը յeahավ աշխատանքային երկեր։ Եվ 6-րդ հատօրը, այսպես քարմ դուրս եկել եւ ներկայացնում ենք մհմ վերջապես մեր ընթերցողին։ Լիլիթ եկեք խոսենք ձեր կրթական ծրագրի մասին։ Այս հետաքրքիր է, ի՞նչ է իր մեջ ներառում կրթական ծրագիրը, ի՞նչ գործառույթ ունի, որ շատ կարևոր է նաև լրացուցիչ ձես օկնություն, այսինքն կարևոր է այս դրքերի հրատարակումը, ներկայացումը։ Նկատի ունեք կրթական ծրագիրը ո՞նց է անցնում կրթական ծրագիրը։ Դե, Այսինքն Ասին, ի՞նչ են երառում, ի՞նչ իրենից ներկայացնում։ Մոտավոր նա մոտավոր ներկայացրեցի, մենք նախապես տալիս ենք ի՞նչի մասին ենք խոսելու, որ գան հետա հետաքրված մարդիկ ընտրում ենք այս կամ այն ժանը, կամ այս կամ այն առիթ, օրինակ ինչ որ տոների հետ կապված կրթական ծրագրերը ունենում կամ որոշում ենք որոշ այսօր որ, պիտի այսինչ աշխատանքային երկերը սովորացնենք։ Ավակում ենք փոքրիկ տան ու իսկ համար են դրանք հիմնականում ավելի յերիտասարների համար, փոքրերի համար, թե առհասարակ տարիքային սահմանափակում չունի։ Մենք երբեք չենք դերել տարիքային սահմանափակում, առավելևս հենց այդ կրթական ծառայրին գալիս են փոքր երեխաներ մայրիկներ բալիկների հետ, տատիկներ, papիկներ երբեք չենք դրել տարիքային համանախակում, որովհետև فولклоրը ոչ տարիքային համանախակում դտնննա ոչ էլ ազգային եւ այլն լեզվական առանձնահատկություններ, այսինքն մենք փորձել ենք որ դա բոլորին հասանելի լինի։ Եվ ես դա շատ եմ կարևորում, որովհետև فولկլորագետի եւ կոմիտասի падգամներից մեկը <coughs> հենց հայերաշստությունը տարածելներ, ճանոթացնելներ մարդկանց ցանկացած ձևով։ Այսինքն դա կարող է ցանել բեմից, դա կարող է ցանել գեղեցիկ մշակման միջոցով, կարող է ցանել գործի կարողան միջոցով, դասախոսության միջոցով, չէ՞ որ մենք գիտենք, որ կոմիտաս աշխարհ ներկայացնում էր հայերաստանը եւ ինքն էլ երկու մեր ծույցեր տալիս։ Եվ նրա մանկավարժական գործունեությունը շատ կարեւոր է, հնարավոր չի դերագնահատել։ Եվ այդ մանկավարժական սկզբունքները փորձել ենք այդ գրթական ծրագրում իրագործել եւ տարածել մեր ունեցած այս բոլոր գանձերը, որ բոլորն էլ ունենան շատնա, այս գրքում ներառում է աշխատանքային երկերը եւ ընդհանրելի է որ դա ագրարային ժամանակներում ապրող, երբ որ մարդիկ գյուղատնտեսություն են զբաղվել, հողի մշակման եւ այլն։ Այդ աշխատանքների մասին է խոսքը, եւ այս ժամանակներում, երբ որ այսպես զարգանում է տեղեկատվական տեխնոլոգիաները եւ ընդհանրապես տեխնիկան մտել է մեր կյանք, ասենք որքանով էս ամենին չէ, այսօրվա մարդու համար հասկանալի կլինի, չանաչելի կլինի նի հասանելի նաև ինչ որ իմաստով։ Իհարկե, շատերը այս երկրից, որոնք մենք 5-րդի վեցերտ հատում հրատարական են, արդեն ապրում են միայն հիշողության մեջ եւ առաջնային فولկլոր իրեն երբեք չեն լինի, իսկ առաջնային فولկլորը ինը, որ մենք հենց այդ պահին, հենց աշխատանքի պահին, գործի պահին լսենք, ծայնագրենք։ Այ այստղիկը այստեղ հաստոր են իր գործի տեսքով ներկա է եւ նա կներկասնի, որ նախորդը եւ այս հատորը հենց այդ աշխատանքներին է նվիրված։ Այդ հարցը, որ աշխատանքները հիմա մեզանում գրեթե գոյություն չունեն։ Ինչปիսի հետազոտություն է արվել հետաքրքիրը այստեղ, ինչպես է կազմվել, այս ինչպես է entrvel, արդյոք ցանթագրության մաս կա նաե որ պիսի մարկանց ավելի հասանելի դառնա։ Անպայման, գրքի կարևոր մասերից է բոլոր գրքերի կառուցվածքը կզբում տալիս ենք նախաբան բոլորը հայերեն եւ անգլերեն որ բոլորին հասկանալի լինի նախաբանում ներկայացնում ենք ինչն ու ենք ցույց տալիս ինչ է հարստանեկան երկեր են աշխատանքային երկեր են հետո գրքի մեջ միшт կան ենթաբաժիններ որովհետեւ աշխատանքային շատ մեծ է աշխատանք ունի տարբեր տեսակներ նախ ինքը բաժանումը երկու մեծ բաժիններ եւ մենք ունենք երկու հատոր դաշտային աշխատանքներ կամ տղամարդկանց աշխատանքային երկեր եւ արտանին աշխատանքային երկեր կամ կանանց աշխատանք։ Հա, այդպես նշանը առանձնացած շատ է։ Այո, այս երկու հատը էս եւ կանանց, ըհը։ Այո, այո, սովորաբար այդպես առանձնացնում ենք, չնայած որ շատ խիստ նայենք, երբեմն արտանին աշխատանքային գործերով զբաղվել են եւ տղամարդիկ օրնակ խաղող են քաղել կամ տրորել են այդ խաղագինի են撒րքել կամ երբեմն կան այդ գնացել են դաշտերը քախան են արել եւ այլն այսինքն այդպես հստակ բաժանված չի դրա համար ես նախընտրում եմ դաշտային աշխատանքներ արտային աշխատանքներ Իմալս վերջին հատորը արտնին աշխատանքային երկերին է նվիրված եւ դրանք հետաքրիր է, բայց շատ տենսունակ են, ինչով իմա շատ սիրված եւ կատարված են։ Ինչի՞ չեն կարող ասել, օրինակ, թե եթե օրորոցայիններ են գրկված, քոց է, չէ՞։ Да, օրորոցայինը նույնպես աշխատանքային է համարվում, այս ձեւ։ Օրորոցայինը շատ դժվարանական հարց եք դալիս, շատ եւ ոչ միայն երբեմն երաժշտագետները, այսպես փոքրիկ դիսկուրս են ունենում այդ մասին, նույնիսկ կոմիտասը իր վախ շրջանում օրորոցայինները դասել էր աշխատանքային երկերի ժանրին, mm -hmm. բայց հետո որոշեց, հետ, որոշվեց եւ կոմիտասից հետո էլ իր հետ նորները, օրոցները արդեն առանձին ժանր են падկեսում, որովհետեւ դա իհարկե որոշակի գործողություն է ընդհանդրում, բայց նաեւ իր ստեղծագործական օրնաչափություններով շատ է տարբերվում աշխատանքային երկերից։ Օրինակ, այս առ, արտեն աշխատանքային երկերում հենց կանանց արված գործերն են։ Ինչ են անում կանայք, ինչ ինչ գործեր կան։ Այնտեղ կան սանդի երկեր հը <ժո> խնոցու երկեր այսինքն այդ աշխատանքները նկարագրված են <ժոր> գրքում маնդրամասան ինչպես են աշխատել ինչ նյութերից են պատրաստված եղել ո՞նց են արել ո՞նց են երկել <ժոր> ինչու են երկել ի վերջո ինչ նպատակ կար այդ աշխատանքի ժամանակ նաև երկել ու ինչպես է այդ աշխատանքը անդրադառձել այդ երկերի կառուցվածքի վրա որովհետեւ օրինակ կանանց աշխատանքան երկերը շատ ռիթմիկ են որտեղ Բոլոր գործերը ի՞նչ միտի։ Եվ ակտիվ եւ ակտիվ եւ հստակ ռիթմներ։ Օրինակ սանդը, գիտեք, այսպես ծեծում են մեջ քարից տարա էր, որի մեջ սորեն է ինձ ծեծում կամ այլն, որ համեմունքներ։ Եվ երկերը համապատասխան ռիթմով է։ Այո, կամ կամ խնոցին։ Հա, մենք հիմա չենք օկտավուսում, մենք երևի ինչ որ գործիքներ ունենք խոհանոցում, բայց տեսենք բոլորը, 사실 դա հասանելի է, ինչպես են 2-ով, նույնիսկ երբեմն 4-ով են կանգնում 2-2 կոմից, որտեղ ահռելի գործիքներ այն դա այս ու men դա ռիթմ է, դա աշխատանք է, դա շարժում, այսինքն այդ այդ շարժումը երաշցության մեջ կա ճախրակմանելը, իլիքմանելը, կովկթելը, այն բոլորը ռիթմիկ շարժումներ են։ Եվ այդ կանայք իրենց օգնելու համար, իրենց աշխատանք ավելի հետագրացնելու, երբեմն նաև որոշակի հավատալիքներով ավելի օգտակար դարձնելու համար անպայման երկել են։ Երբեմն առընչվել են, են իրար հետ, շփվել են, ինչ որ ուղիղ չեն ասի երկերով են ասել, կտակել են, բողոքել են իրենց կյանքից, այսինքան մեծ շերտ է գրում ես աշխատանքային երկերը իր մեջ, որ շատ ավելի դուրս է հանում իրենց զուտ գիրառական մակարդակից։ Եվ այդ ամենին չէ, այսինքն երկերով տեսանելի է այդ մարդկանց կյանքն ու առորյան։ Իհարկե ռուս kids հումորի զգացումից, կատակից ինչին են իրանք համարում, լավ ինչին են համարում, ո՞վ ինչի հետ են համեմատում, ինչը դա խորա։ Իսկ օրինակ կա մի բան է գրքերում կամ այս երկերում, որը ինքները ձեզ համար եք բացահայտել, որը այսպես շատ շատ զարմացրել է ձեզ, շատ այսպես բացահայտման նման մի բան ա եղել։ Չեմ կարող ասել, ինձ թվում է դա շատ հատավելի վաղ է եղել, եթե որ մենք նոր ուսումնասիրում ենք երկերը բացահայտումը այդ այդ երկրերի խորություններ, ինչքան էլ դա օրինակ չէ, այսինքն եթե հարցին որը սպասումն ուրիշով մի հետարկիր ծիծաղաշար ինչ որ մամտի ասեն, բայց կարևոր չէ որ ծիծաղաշարը ինչն է, թե ինչպես կարող է հենց այդ ծիծաղի պահին շատ խոր ինչ որ միտք անել կամ շատ հետաքրքիր խորհրդանշական համամոտություն անել, որ առաջի հայացքից երկե էլի անցնում ենք։ Միանվանտ աշխատանքան քան երկրում շատ երկեր կա, շատ բարերքան որ չեն էլ ཐարփմանվում։ Խիո, խիո, խանե, խանե։ Բոլորըս գիտենք, երևի ու մբռնենք ինքը կիմանա դա ինչա։ Չենք թարգմանում դա։ Էլ ինչ որ բարեր են, ինչ որ բարակապակցություններ են, բայց որ շատ է սխանում մանավան անգլերեն թարգմանելու համար։ Իսկ դա թե ինչ են շարակում, խիո, խիո, խան են, խան։ Ոոնց ասես փորձում են թարգմանել, մենք չենք թարգմանում։ Դա չէ, բայց ի՞նչ է դա, դա ի՞նչ է։ Միշտ զայնարկություն է։ Դա հանդանտ ծեցելու սանդի գործը, սանդի գործ առույթը, այսինքն սանդը վածան գով ծեցում են, հաջող հերթով մեկ դաշմեր, հանմեր, հետո էն մյուսը, եւ այդ խփելու գործողությունը նկարագրող զայնավորման տեսակ է։ Այո, դա զայնարկություն է ինքն ասես, դա զայնարկություն է, եւ զայնարկությունները եւս ժանըը ցույց են տալիս այսինքն որ չգիտեմ խաղանան են ընդտեղ էլ ինչ որ գործողություն են անում բայց ընդեղ խիո խիո Ք... չեն Ք... ասի Հ... էլի գործողություն են անում բայց խիո խիո չեն ասի որտեղ խիոն արդեն վերաբերվում է սանդին կողո փոքր սանդլինել մեզ լինել բայց նույն է խիա խիա կարող ասեն դա արդեն կահվածա տայցա շրջանից մարդկանց խոսքից բարբարի առնախատկություններից կամ այլիքը տարբեր տեսակներ բարբարների հարստությունը ինքան լավ երևում է այս գրքերի մեջ, ու ինքան բան ունենք սովորելու, ինքան հիանալի բաներ ունենք, մի բառը ինքան բոլոր տարածքներն են, են ներգրկված, ասացիկ բարբարներ հարց է առաջանում, թե արդյոք Հայաստանի ու նաև Արմենիա, Հայաստանի բոլոր տարածաշրջանի Գիտեք, մենք չենք աշխատել աշխարհագրական, այսպես ընդգրկումը ապահովելու, որովհետև ի վերջո մեր հիմքը ծայնագրված նյութն է։ Բայց իհարկե կան տարածաշրջաններ, որոնք ավելի երկեցիկ են, որտեղ ավելի շատ երկեր են զայնագրվել եւ կան ավելի սակավ զայնագրված տարածքներ։ Միշտ երկերի վրա գրված են, օտարի վրա այդ ունենք ցանոթագրություններ բաժին, որովհետեւ որտեղ մանրամասը նշում ենք, այդ ի՞նչ երկ է, այդ ո՞վ է երկը, ո՞վ է գրանցել, որտեղ, այսինքն ի՞նչ որ կա, ինչ որ գիտենք երկի մասին, գրում ենք։ Որովհետեւ Իհարկե գրքերում հրատարակված է սա ցանկացած գիտնական եւ ոչ միայն կարող է վերցնել բայց ամենամարտի գնանգնի գրադարանները եւ մանգա այս ինֆորմացիայի փշուրները մենք գոնե փորձում ենք այս গুণավոր գեղեցիկ այսպես դյուրին միջոցով մատոցել դա ընթերցողին որ ավելի կարճ լինի իր ճանապարդը դեպի այդ ինֆորմացիա իվաբլի հեշթլինետ ինֆորմացիա ստանալ։ Տարածաշրջանները շատ են, տարբեր են եւ դա էլ հետաքրքիր։ Կարելի է հետևել թե որ տարածաշրջանում ինչ տիպի մեղադիներ են տարածված իսկ հետա գրքիրը ի՞նչ է կակնկալում։ ես գրքերը պիտի ուղակի մնա քան հանգարն ինստիտուտի տարածքում թե նաև դուք առաջարկելու եք կրթական կենտրոնների կամ երաշտական դպրոցների, չգիտեմ, դպրոցների սովորական, գուցե երկերաշտություն դասավանդող ուսուցիչների Դե առայժմ այդպիսի ծրագրեր կարծեմ վար չունենք այսինքն դպրոցներ մենք չենք մտնում որովհետև դպրոցները իրենց ծրագրերն ունեն ես տեսնում եմ որ նոր դասագրքեր են ստեղծվում երիտասդության եւ ընդտեղել բავանին ընդգրկված են եւ շօորթական երկեր եւ mm -hmm. առասարակ հայերի երիտասդական մշակույթը փորձում են հնարավորն է արտացոլել, բայց դուപ്രոսներն են գալիս մեզ մոտ, դե, այսինքն ինձ թվում է ճանապարհ ավելի արժուն ավետք է լինի։ Դե դա լրացիչ կրթություն կլինի։ Հա լրացիչ կրթություն կլինի, ինքը ներկայացված է Թังգարանում Գրքի գրախանութում, այսինքն ցանկացողները կարող են ձերկ բերել, եւ ես ոչ պակաս կարեւորում եմ, սա դուրս տանելը, որովհետեւ մենք անցած օրինակ աշնանա ունեցանք Ֆրանկֆուրտի Գրքի տոնավաճառում մեր ներկայացությունը, եւ ցանկացած կոմիտաս Թังգարանի ինստիտուտի հրատարակություն աշխատում ենք անպայման լինի արնվազան երկleşու որ դրսում հաստկանալի լինի ովհետև հայերենը սպეციფიկ է մեր մշակույթը հայերեն լինելու պատճառով շատ չի ներկայացված եւ խորհրդային տարիները չեն նպաստում դրան որովհետեւ մենք էլի ոնց որ փակվել ենք մենք, մենք մեր մեջ կամ մեր խորհրդային միության մեջ Ա, իսկ հիմա ես տեսնում եմ ինչպես է դրսում բոլորին հետաքրքիր ուզում են իմանալ հետաքրքրված են բայց չկա ախբյուրներ կամ կա բայց քիչ եւ համացանում եւ ա, այսպես տպագիր ախբյուրների շնորհիվ եւ համարում եմ որ ես ղրկերը շատ են օգնում այդ հարցում եւ երեխաների համար եւ մեծահասակների համար պատահական չի որ մենք համագործակցել ենք տարբեր հաստատությունների հետ մասնավորապես կրթական հաստատությունների հետ ես ղրկերը հերատարակելով որովհետեւ նրանք էլ են դա կարեւորել Շանկա՞ծ կոնկրետ Ֆրանկֆուրտում հետաքրքրություն կա եւ այնտեղ շնորհանդես արեցիք, հա, ինչ որ։ Ֆրանկֆուրտի, գիտե, գրքի շնորհանդեսներ այնտեղ կարծեմ թե չենք ունեցել, ցավոքես այնտեղ ներկա չեմ եղել, բայց մենք ունեցել ենք աղավաշ, այո, դա ներկայացված են գրքերը մեր գիտաշխատողներից Աննին Մուշեрян եւս այնտեղ էլ եւ գրադանից աշխատողներ ունեինք րանք ներկայացնում էին հետաքրքրողներին ցույց էին տալիս ինչ որ կա mm -hmm. եւ վստահ են որ ինչքանով որ ես գիտեմ հետաքրքրություն իհարկե եղել է եւ պարտադիր պետք է դա էլի անել ուրիշտեղ գնել որովհետեւ տեսնում ենք հետաքրքրությունը մեծ է շատ լավ Լիլիթ մենք ունենք 5 րոպե ժամանակ աղահաղորդումը ավարտվեց եւ շատ հետաքրքիր է թե սա ինչի՞ առնակականություն ունենալու էս գրքերը էլի ն շարունակվում են, այսինքն հրապարակվել կա էլի թեմաներ, որոնք էլ ուշադրության կարիք ունեն։ Իհարկե, շատ կան թեմաներ, եւ էլի աստրիկը գիտեմ, որ պատրաստում է հաջորդ հատորը, դերիվս էստես, ֆակագծեր շատ չբացենք, բայց միューズ ժանրն ենք վերցել, ժանրեր ունենք։ Ահա ժողովրդական երաժշտության եւ էլի կընդրենք, կստեղծենք հերթական հատորը անպայման։ Մինչ այն էլ ղիրք են նախատեսված դեռ դեռ չենք հստակ որոշել, որովհետև ժանրային բաժնման հարցեր կան, բայց այո, անելիք դեռ ունենք այս մտենաշարի սահմաններում եւ նաեւ այլ հրատարակությունների, որովհետեւ մենք տարեկան մի քանի ղիրք ենք հրատարակում՝ տարբեր ոճացության, վերաբերվում է իհարկե առաջին հերթին կոմիտաս վարտապետին, բայց նաև հայ մշակույթի այն ոլորտներին, որոնք առնչվում են կոմիտաս վարտապետի գործունեության հետ՝ և երաժշտագիտությունն է, և հայագիտությունն է, և կոմիտասագիտությունն է, է արխիվների ուսումնասիրություն, և այլն կան էլի հրատարակություն ոչ այս հատօրների ոչ այս մատենաշարի շրջանակներում, որը էլի անում է այսօր Կոմիտաս Թանգան ինստիտուտը, հատկապես հոբելանական տարվա շրջանակներում։ Հոբելանական տարվա շրջանակներում դեռ նոր են սկսում այդ աշխատանքները, բայց յուրաքանչյուր տարի մենք հրատարակում են Կոմիտասի Թանգան ինստիտուտի տարեգիրքը, որը գիտական հրատարակություն է, այնտեղ հավաքված են միջազգային տարբեր հեղինակավոր երաժշտագետների, պատմաբանների, հայագետների, այսինքն պարտադիր չի որ նրանք հենց երաժշտագետ լինեն, բայց գիտնականների հոդվածներ, ցովաբար այդ հոդվածները հաճախ ներկայացվում են Կոմիտաս ցանկի սյուտի կազմակերպող Կոմիտաս միջազգային գիտաժողովի փառատոնի ընթացքում, դա միշտ կոմիտասից են յան օրը ունենում ենք այսքան տարագիրքը միշտ անում ենք, այս մատենաշարը միշտանում ենք եւ ինթացքումել տարբեր արիթներով, տարբեր հրադարակություններ են ունենում երբեմն կապված մեր ժամանակավոր ծուսադրությունների հետ։ Դա էլ գրեթե ամեն տարի ինչ որ մի բան նոր բան լինում է։ Շատ հետաքրքիր բաներ ունեն այսքն ինչպեսին է տեխնիկատվական դեղ, այս զարգացումների տեխնոլոգիական զարգացումների ավելի շուտ ազդեցությունն է ཐանգարին որովհետեւ գիտեմ որ նաև շատ կարևոր մի բան էլ տեղի ունեցավ իրադարձությունն էլ տեղի ունեցավ եւ սկսեցի դուք կոմյունիկացիա աշխատասենյակը ներկայացնել թե չէ այդ VR ծառայությամբ Դա էլ է նորություն մեր բոլորիս համար մենք շատ ոգևորված ենք դրանով եւ բոլորին հրավիրում ենք ཐանգարան ես ինքս փորձել եմ անկերտասամ իմ առաջին VR փորձն է եղել mm -hmm. եւ հենց կոմիտասի սենյակում իրոք շատ հետաքրքիր փորձառություն է այտեղ ձեզ ուղեցում են ակնոցները դնում եւ հայտնվում եք կոստանդուպոլսի կոմիտասի բնակարանի աշխատասենյակում շատ է տարկիրը, շատ հաճելի։ Իսկ այս տեխնոլոգիաները նույնպես ընդգրկում եք դուք ձեր կրթական ծրագրերում եւ այլն, այլեն ասենք գրքերի կամ դե ինչ ճիշտ է VR երբեք չենք ընդգրկել, բայց իհարկե տեսողական լսողական փորձարարություն ապահովում ենք, աուդիո-վիզուալներ, ավելի շատ երեխաների հետ հարմար է, երբ որ իրեն կարող են ամենից ձեռտ, այսինքն իրենք նկարում են, քան դասընթացները չի փոխվի առաջիկայում ասինքան էլ մեծ նոզարարությունների համահույն ամեն ինչ անհրաժեշտ է իհարկե պիտի դա անենք որովհետեւ պիտի ժամանակին համընթաց լինել իհարկե դերևս այսքան է եթե հավելելու որևէ բան ունեք լիլիթ չեմ կարծում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Ես ռադիո լուսողին հիշեցնեմ, որ ծրուցակիցս Կոմիտաս Թանգարան ինստիտուտի գիտական բաժնի աշխատակից Երաշտագետ Լիլիթ Հարությունյանն էր։ Մենք խոսում էինք նոր հրատարակության մասին, դա աշխատանքային երկերն է, հազարումի երկ հայկական ժողովրդական մատեն երկերի մատենաշարը մատենաշարի արդեն 6-րդ հատորի մասին։ Զրուցը վարեց Նազելի Օհանյանը։